մեզ փորձում են դենացիֆիկացնել, այսինքն այդպես չակերտավոր, այսինքն բոլոր այն ուժերը, ովքեր դիմադրում են արցախյան այս աղետին, աղետի հետևանքներին, նրանց փորձում են չեզոքացնել, վարկաբեկել եւ հանել քաղաքական, ուրեմն, այսպես դասավորությունից, բերելով ուժեր, որոնք պատրաստ են լինելու, այսպես ընդունել այս թուրքամետ քաղաքականությունը այս այսօրվա իշխանությունների։ Դրա համար պետք է այս աչքի առաջ ունենալ եւ այն քննարկումները, այն հանդիպումները այլ ուժերի հետ, որ բևեռը անում է, նպատակ ունի ստեղծել այդպիսի համախումբ, որը եւ պիտի առաջնորդի այն անցումը, որի մասին մենք խոսում ենք։ Այո, այդ անցումը անխուսափելի լինելու է, այս ընթացքը գահավիժող չի կարող անվերջ շարունակվել, ինքը հանգեցնելու է որոշակի ձևով փոփոխությունների։ Դրան պետք է պատրաստվել այն ուժերով, ովքեր հասկանում են այն վտանգները, որը մեր ժողովրդի առաջ կախվել է։